Երբ գործը սկսեցի, հասկացա, որ Հայաստանը շատ փոքր շուկա է այս ոլորտում որպեսզի հաջողությունների հասնելու համար, բացի դրանից շուկայում շատ կան ձեռագործ իրերի պատրաստմամբ զբաղվող անձինք։ Լուսինե Բարավյանի ձեռագործ իրերի հիմնական սպառողը արտասահմանում է։ Ամերիկյան Etsy կայքում Լուսինեն ունի օնլայն խանութ, նա իր պատրաստած ապրանքներն ուղարկում է հաճախորդներին հայփոստի միջոցով։ Արտահանման ճանապարհին, սակայն, Լուսինեն բախվում է մի շարք խնդիրների։ Ամենամեծ բացը, որ այս պայդրությամբ տեսնում Հայաստանում, դա այն է, որ չկա հստակ օրենսդրություն, որը կարգավորում է օնլայն առևտուրը։ Այս պայդրությամբ իմ ուսումնասիրածով դուրս է գալիս, որ Հայաստանում դու նույն կերպ է քեզ օրենքը վերաբերվում, ինչ որ ասենք 4 տոննա, չգիտեմ, պահածո արտադրող ընկերությանը, որը այդ 4 տոննան կներմուծի արտասահման իրացնելու։ Ֆինանսական մասով շատ-շատ դժվարություններ եմ հանդիպել եւ մինչ օրս հանդիպում եմ, քանի որ Հայաստանում չի գործում որևէ միջազգային ֆինանսական համակարգ, որը որ կաշխատեր, հա, PayPal-ը, PayPal-ի մասն եմ նաև խոսքս գնում։ Հայաստանում PayPal վճարահաշվարկային համակարգը մասնակի է գործում։ ՀՀ քաղաքացիները կարող են ունենալ PayPal հաշիվ, կատարել վճարումներ, սակայն երբ հերթը հասնում է գումար ստանալուն, չեն կարող PayPal-ի միջոցով գումար կանխիկացնել, ի տարբերություն հարևան Վրաստանի։ Այս հնարավորության բացակայությունը նույնպես բարդացնում է էլեկտրոնային առևտրով զբաղվող ֆիզիկական եւ իրավաբանական անձանց գործունեությունը։ Այս խնդիրը մատնանշում է նաեւ IT Reports հաշվապահական ընկերության հիմնադիր տնօրեն Դավիթ Նիկողոսյանը։ Մեր օրենսդրության ցանկացած ապրանք երբ որ արտահանվում է, ձևակերպվում է արտահանում, հա, տնտեսվարող սուբյեկտի կողմից, պետք է հայտարարագրվի։ Հասարակ մահկանացում, ասենք ասեմ, սովորական տնտեսվարողները ինքնուրույն դժվար է կարողանան, որտեղ դա մասնագիտություն է, համապատասխան պետք է գիտելիքներ ունենաս, այդ ծրագրին տիրապետես, այսինքն դրա համար կան բրոկերային կազմակերպություններ, որոնք զբաղվում են հայտարարագրումը։ Իսկ եթե օրինակ ասենք այդ տնտեսվարողի մի օնլայն վաճառած սեթի արժեքը ենթադրենք $20 կամ $10, հա, մի հայտարարագրման համար բրոկերին վճարել $20,000 կամ $25,000, այսինքն այդ տնտեսվարողը ընդհանրապես պետք է չաշխատի։ Տարեսկզբին մինչև 200 եվրո աջակցությամբ ապրանքների դեպքում հայտարարագիր չպահանջելու շեմը համարվեց ապօրինի, որի պատճառով շատերը տուժեցին։ Սակայն որոշ ժամանակ անց Մաքսային ծառայությունը հայտարարեց, որ մինչև 200 եվրո շեմ նորինական է, եւ որպես հայտարարագիր է ընդունում արտահանում իրականացնելիս հայփոստի տված փաստաթուղթը։ Օնլայն գնումների արագ առաքում իրականացնող Onyx ընկերության հիմնադիր տնօրեն Սամբել Մարտիրոսյանն առանձնացնում է Հայաստանից էլեկտրոնային առևտուր անելու գլոբալ եւ ժամանակավոր խնդիրներ։ Խոսում ենք դեպի Հայաստան արտերկրից օնլայն գնումների այդ էլեկտրոնային կոմերցիայի մասին, այստեղ կա մեծ խնդիր, որ Հայաստան լինելով ԵԱՏՄ մաս կազմող պետություն, Ռուսաստանի նախաձեռնությամբ ուզում են ընդհանուր շեմա առանց հարկվող ֆիզիկական անձանց կողմից ստացող առանց հարկման ենթակա շեմը կտրուկ ցածրացնել։ Այս խնդիրը դա ամեն դեպքում լոգիստիկան է, ոչ միայն պետք է հուսալի վճարային համակարգեր ունենալ, ինչպես առաջատարը PayPal-ն է, այլ նաև լոգիստիկ ինքնարժեքի մասով լոգիստիկայի կտրուկ ցածր գներ, հակառակ դեպքում մրցակից չի ստացվում, մեր ապրանքի առաքման գինը բավական թանկ է ստացվում, երբ որ առաքում ես Հայաստանից դեպի արտերկիր, ինչի պատճառով արդեն լավ մենք մրցունակ չենք լինում էլ շուկայում։ Իսկ ժամանակավորապես խնդիրները, որ առաջ բերել է համաճարակը, դա իհարկե ավիաուղիների շատ ավիաչվերթների ուղղակի ոչ թե չեղարկումն է, այլ ամիսներով չլինելն է, որի պայմաններում մենք որպես լոգիստիկ ընկերություն կարողանում ենք ինչ-որ ճանապարհներ գտնել, բերել, հիմնական մեր ուղղությունները պետք է ասեմ, որ չեն խախտվել ժամանակային այդ ապահովումը կատարում ենք, բայց ուղղություններ կան, որոնք խնդիրներ ունեն։ Որոնք են այս խնդիրների լուծումները։ Ոլորտում աշխատողներն ասում են փաստաթղթաբանության դյուրացումն ու օրենսդրության հստակեցումը։ Ես ուրիշ մարդ չեմ ճանաչում, որ իմ կերպ ձեռագործ օնլայն վաճառքով զբաղվի ու դա անի օրինական։ Ես կարծում եմ, որ դա պետք է զարգ տալ, հա, այսինքն իմ օրինակով պետք է շատերը սկսեն ու դա պետք է օրինակ ծառի, որպեսզի իմ համապատասխան նախարարությունը կամ ազգային ժողովը ինչա, բոլորը սկսեն նման օրենքի օրինագծի մշակմամբ զբաղվել։ Մեր տնտեսվարողների համար մեկ առաքանի, այսինքն այնպես փոքր գումարներով վաճառք ձևակերպելը ու ուղարկելը, հայտարարելը, դա շատ մեծ խնդրեմ է, պետք է բարձրացված ընթացակարգ մշակվի։ Օրենսդրական խնդիրն է շեմի իջեցման, դա ուղղակի պետք է լուծումը այն է, որ այդ օրենքը ուղղակի չընդունվի, որտեղ հակառակ պարագայում այդ որոշումը ընդունվելուց մենք ամբողջովին իզոլացվելու ենք արտերկրներից։